Սյուզի Քենթիկյան, Բրոնսկա Մարտիկ, Գերթեթև Քաշային խմբում WBA վարկածով աշխարհի չեմպիոն։ Տարբեր տարիներին կրել է նաև WIBF և WBO ֆեդերացիաների չեմպիոնական գոտիները։ 2008-ին պրոֆեսիոնալ բրոնսկամարտի միջազգային ասոցիացիայի կողմից ճանաչվել է բոլոր քաշային խմբերում աշխարհի լավագույն կին բրոնսկամարտիկ։ Սյուզի Գերմանիայում էլ բոլորը գիտեն, որ Սյուզի Քենթիկյանը ծնվել է Երևանում, իսկ ինչ կպատմես արմատներիդ, նախնիներիդ մասին։ Իմ պապիկս պրոֆեսոր է եղել։ Ինչո՞ւ է զբաղվել Երևանում ծնվել։ Ինչ մասնագիտություն ունի։ Հայրիկս անասնալ բուժա եղել, այդ ավարտել։ Իսկ սպորտով զբաղվել է։ Ինքը ֆուտբոլ է խաղացել։ Ինքը միշտ պարապել է, ինքը ուզեցել է մի բանի հասնի, բայց այստեղ այդ հնարավորությունները չեն եղել։ Իսկ դու ֆուտբոլով զբաղվում ես։ Ես դպրոցում խաղացել եմ ֆուտբոլ, շատ եմ այդ սիրել, լիքը արագ էի միշտ ու լիքը գոլեր եմ խփել, բայց դա իմս չի, դա ես մենակ ոնց ասեմ, բոքսին եմ կպել շատ։ Դե բոքսով արդեն սկսվեցիր զբաղվել, երբ ընտանիքը տեղափոխվեց Գերմանիա։ Հա։ Որ թվականներ դա։ Տեղափոխվանք 91 թվին։ Հետո մենք ես այն վաղ 5 տարեկան էի։ Մենք ընդուց 2 տարի մնացինք Գերմանիայում, հետո գնացինք Մոլդավիա։ Մոլդավիայից հետո նորից եկանք Գերմանիա։ Ու այդ վաղ շատ դժվար ժամանակ էր մեր համար։ Չի կարգավիճակ չունեիք, դու քաղաքացիություն չունեիք։ Քաղաքացիություն չունեինք, մեզի ուզում էին այդ վաղտել ընդուց հանեին Գերմանիայից։ Դեպորտացիա են ցարքին։ Հա, շատ դժվար ժամանակ էր մեր համար։ Ինչից սկսվեց։ Հիշում ես այ քո սերը բոքսի հանդեպ։ Եղբայրդ եթե չեմ սխալվում։ Հա, իմ եղբայրը ինձ տարավ բոքսի։ Ինքը արդեն զբաղվում էր։ Ինքը հա, ինքը ուզում էր անպայման մի բան անել, որ խփելու հետ է կապված։ Ու ինքը գնաց բոքսի կլուբ, ընդ ինքը պարապավ ու եկավ տուն, ասում է, այս ինչ հոգնած եմ ես, չգիտեմ, ես ոչ ոք չի կարա ասես պարապունքը դիմադրի։ Ես ասեցի, դե լավ, ես էլ կուզենամ մի օր գամ նայեմ քո պարապունքները, ու ես գնացի պարապունքների տեղը, նստա, նայեցի ու տեսա ոնց էին ընդ պարապում բոքս։ Ու հետաքրքիր էր, սենց նստած է, սենց նայում է։ Ու տրեները եկավ, ու ասում է, խե՞ ես ուստե նստե։ Ասում եմ, ես նայում եմ, մախորս եմ սպասում, ու ասեց, բայց կներեք, ես չեմ սիրում, որ ստե նստում են, դուք է արեք, մեր հետ պարապեք։ Ես ասեցի, ես չեմ կարա ձեր հետ պարապեմ, որովհետից ես իմ շորերը, սպորտային շորեր չունեմ հետս։ Ու ասում է, դե ոչինչ, սենց պարապի։ Ես դե լավ։ Ու տենց ես պատրաստվեցի հելակայնա, պարապեցի հետները ու շատ հետաքրքիր էր իմ համար։ Հետո ասեցի, դե լավ, միս անգամ կգամ սպորտ շորերով ու կպարապեմ։ Ու իանքը ասեցին, հա։ Իսկ եթե փոքր էիր, ագրեսիվ էիր, այ քեզ նեղացնողին կարող էիր պատժել։ Ես առաջի վաղտ ընենց է, որ շատ բաները կուլ էի տալի դպրոցում, որ ինձի ասում էին, «Էսի դու ausland, դու ուրիշ ազգից ես, գերմանացիները մի հատ հայ աղջիկա նստած ես մազերով լրիվ բլանդինկա կապուտ աչքերը» ու տենց ասում էին, «դու ուրիշն ես»։ Դե ու այդ բաներից ես շատ նեղվում էի, բայց ես էլի որ իմ խարակտերը ունեի ու կարում էի ինձի պաշտպանել բարերով։ Ու հետո բոքսը, որ արդեն սկսեցի, արդեն իսկապես դի ունենց մի ոնց են ասում, ունենց մի ուժ դու ստացար, որ ով քեզի մի բան ասի, դու ոչինչից չես նեղանում։ Դե լով կհամարցակվի Սյուզին նեղացնել։ Չէ, դպրոցվախտ միշտ տենց է, երեխեքները սիրում են, չէ, տենց ամեն մեկ ուզում է ուժեղը լինի, ամեն մեկ ուզում է ես են ասի, բայց այդ վաղտ արդեն, որ ես կապես սկսել էի բոքսով պարապում, իրանք իմացան ու ես կռիվ-մռիվ չէ սիրում, որտից ես իմ կռիվը իմ ռինգում էի, իմ պարապունքի տեղը։ Բայց եղել է, որ ռինգից դուրս երբևէ օգտագործես քո այդ ունակությունները։ Մի անգամ եղել է, որ մի հատ տղա էր ինձ շատ նեղացրել էր
ու այդ տղուն ես մի անգամ ասացի, խնդրում եմ այդ մի արա դու, ինձ մի նեղացրու, ու ինքը էլի նորից նեղացրեց ինձ, ես այդ վաղ արդեն մտածեցի դե լավ, եթե տենցա, ուրեմն ես իրան պետքա դաստիարակեմ, արժի, ես իրան շատ լավ դաստիարակեցի, որ արդեն այս անգամ ինքը գիտեր ոնց իմ հետ կարող, ոնց իմ հետ խոսա. Դե հիմա երևի հպարտանում ասում անձամբ Սյուզինա ինձ ծեցեն։ Հիմա ես չգիտեմ ինձ ճանաչում ա, թե չի ճանաչում, էդի շատ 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 վաղ ժամանակ էր, էդի ես այն վաղթը նոր էի սկսել բոքսով, բայց ես շատ էի սիրում կռվել, ես միշտ դուրս սենց իմ ընկերուների հետ, ընկերների հետ սենց, մենք կատակներով կռվում էինք դուրս, ասում էինք արի տեսանք ով ա ուժեղ, ու պապայիս հետ էի միշտ, պապայիս այս թևը միշտ ես օգտագործում էի, ոնց որ հա, ոնց որ տանձիկ, տանձիկ էի օգտագործում։ Սիրողական կարիերան Սյուզի Կենտիկյանը ավարտեց 2005 թվականին Գերմանիայի պատանիների չեմպիոնի տիտղոսը նվաճելուց հետո։ Սիրողական բռնցքամարտում անցեկացրել 25 մենամարտ, որից 24-ում հաղթել է։ Անցնելով պրոֆեսիոնալ սպորտ, Սյուզին պայմանագիր է կնքել Sportlight Boxing Համբուրգյան պրոմոուտերական ընկերության հետ, որի հետ այժմ էլ շարունակում է աշխատել։ Նրա մարզիչը դարձավ բազմաթիվ չեմպիոններ դաստիարակած հայտնի բռնցքամարտիկ Մագամեդ Շաբուրովը։ Պրոֆեսիոնալ ռինգում երկրորդ իսկ մարտից հետո Սյուզին գոտի նվաճեց։ 1 տարի անց ճանաչվեց WIBF վարկածով աշխարհի չեմպիոն։ 2007-ին հաղթեց WBA-ի վարկածով աշխարհի ուժեղագույն կին բռնցքամարտիկը համարվելու համար մենամարտում։ 2009-ին նվաճեց նաև WBO-ի չեմպիոնական գոտին։ 2014-ի հունիսին Սյուզին նոկաուտի ենթարկելով մրցակցուհուն վերադարձրեց WBA-ի վարկածով չեմպիոնի ժամանակավորապես կորցրած տիտղոսը։ Պրոֆեսիոնալ ռինգում մեր հայրենակցուհին անցեկացրել 36 մենամարտ, դրանցից 33-ում հաղթանակ է կրել։ Իր ագրեսիվ ոճի համար Սյուզի Կենտիկյանը կրում է Killer Queen մականունը, որը թարգմանաբար նշանակում է մարդասպան թագուհի։ Իսկ ծնողները, եղբայրը ինչպես վերաբերվեցին քո այդ նախաձեռնությանը, նախասիրությանը։ Ու ընդունված չի հայկական ընտանիքներում, ասում են դա աղջիկա բան չի էլի։ Հայրս ինքը ուզում էր միշտ, որ մենք կարողանանք մեզի պաշտպանենք, էդի կարևոր է դպրոցում, ուրիշ տեղերը, որ մի բան պատահի, դու կարողանաս քեզ պաշտպանես, էդ է իր նպատակը, որ դա համար ինձ տալիս էր կարատեի, ջուջիցուի, յուդո, էդ այդ ամենը լրիվ սովորել եմ, գնացել եմ լողի, գիմնաստիկա, բայց ոչինչը ինձ չի բռնե, ես այդ սերը չեմ գտել ոչ մի պարապմունքների տեղը, ամեն տեղ ասում են, որ ես լավ եմ, տալանտ ունեմ, մենակ սերը չկար դրա մեջ, հետո միամիտ այդ բոքսը գնացի ու բոքսը ինձ ուրիշ մի կայֆ տվեց։ Իսկ այ երբ նկատեցին մարզիչները, որ ես աղջիկը ապագա ունի, ես մեկին պետք է ուշադրություն դարձնել։ Իմ մարզիչը նկատեց էդի այն վաղթ, երբ որ ես առաջի անգամ տղու հետ սպարինգ արեցի։ Էդպեսի բաներ ա լինում, աղջիկները տղաների հետ մարզում են։ Պարապմունքի տեղը մենք սպարինգ արեցինք ու այդ վաղթ ինքը նկատեց, որ ես գիժ եմ։ Ես բոքս չէի կարում անել, ես գժական էի, ես գնում էի ռինգ ու ես այնքան էի խփում, մինչև ենի չուզենա կռվի հետս։ Հետո այդ կամած-կամած տեխնիկը սովորա, կամած-կամած ամեն ինչը արդեն սովորեցի։ Սիրողական բոքսում քո ամենամեծ ձեռքբերումները որոնք էին։ Ես դառա գերմանական մայստեր։ Էդ էր իմը։ Ինձ այն մաղթասցի, դու ուզում ես 8 տարի սպասես, որ օլիմպիա անես, թե ուզում ես հիմա արդեն պրոֆի գնաս։ Ես ասացի, ես ուզում եմ պրոֆի գնամ, որովհետև ես պրոֆի մոտ շուտ կարամ աշխարհի չեմպիոն դառնամ։ Երբ անցար պրոֆեսիոնալ բռնցքամարտ, հանդես եկար բնական է Գերմանիայի դրոշի ներքո, քանի որ այդ ժամանակ այդ երկրում էիր ապրում։ Սակայն, որքան գիտեմ, դու պահպանել էիր նաև Հայաստանի քաղաքացիությունը, ինչպես չես մտածել հայկական դրոշի ներքո եւս հանդես գալու մասին։ Այն վաղ ես հայկական դրոշի տակ մտել էի, կռվեցի ինտերնացիոնալ տիտլը, որովհետից այն վաղ ես սկի պասպորտը գերմանական չէի ստացել։ Ու ես դի ես իմ համար դի նորմալ էր, ասացի ես իմ հայկական դրոշի տակով եմ կռվելու, ու տենց էլ ստացվեց։ Բայց մի քանի տարուց հետո արդեն գերմանականը ես ստացա ու իրանք իր էտի տենց հա, որ պասպորտի մեջ գրած է այդ դրոշի տակ, դու պետքա մենամարտես։ Միաժամանակ 3 վարկածներով չեմպիոն ես, հա, աշխարհի։
Հա, ես 3 վարկած տիտլներ ունեի. VBA, VEBF ու VBO. Ես քիչ բան եմ հասկանում ֆրանսական արտիստ ճիշտ ասած, դրանից ո՞րն է ավելի արժեքավոր։ Էնի, որը հիմա եմ մտնա, VBA, դա ամենակարևորը իմ համար ու ավելի դա հայտնի գոտյան, այդ Մայք Թայսոնն ա ունեցել, Մուհամեդ Ալին ա ունեցել, բոլոր լեգենդներն են ունեցել ու ունեն հիմա Մայ Ֆլոյդ Մայվեդեր, դրանք լրիվ այդ գոտիներն են ուզում, այդ ա կարևոր գոտին։ Ես կարամ 10 հատ գոտի ունենամ կնած բաքսյոնների մոտ, բայց դա ու դե հիմա ինչ եմ ուզում սիստեմ, ես ուզում եմ մի հատ ունենամ ու ճիշտ ունենամ, այդ ա կարևոր իմ համար։ Ուրիշ հայ աղջիկներ կան, որ ձեռքբերումների են հասել Վրանսկամարտում կամ ում որ դու հավատում ես, որ կհասնեն։ Ճիշտ ասած, ես չեմ ճանաչում, չէ, ես գիտեմ, որ հիմա ստե արդեն կնիկներ կան, որ բոքսով են արդեն պարապում ու շատ ես ուրախ եմ, ես որ էտ իմացա, ես ժպտեցի, որովհետև ես չգիտեի ու ես ուզում եմ, որ ավելանան ու ցույց տան, որ հայ աղջիկները ուժեղ են, կնիկները ուժեղ են, էտի մամա շատ-շատ կարևոր բան կլինի, եթե էտի ստացվի։ Կանանց բրնցքամարտի պատմությունը իրականում բավականին հարուստ է։ Ռինգում կանանց մենամարտերի մասին առաջին հիշատակումները 19-րդ դարով են թվագրվում։ 1876 թվականին Նյու Յորքում կայացավ կանանց առաջին պաշտոնական առաջնությունը։ Այդ տարիների նման մարտաշարերի անցկացումը հասարակության կողմից չէր խրախուսվում և անգամ հետապնդվում էր ոստիկանների կողմից։ Սակայն մարդկանց հայացքները արագ էին փոխվում։ Արդեն 1904 թվականին Սենտ Լուիսի Օլիմպիական խաղերի շրջանակներում կանանց բրնցքամարտի ցուցադրական մրցաշար կայացավ, բայց Օլիմպիական մարզաձևերի շարքին պաշտոնապես դասվելու համար կանանց բրնցքամարտից ավելի քան 1 դար տևած ջանքեր պահանջվեցին։ 2012 թվականի Լոնդոնյան խաղերի ժամանակ գեղեցիկ սեռի ներկայացուցիչները առաջին անգամ ռինգ դուրս եկան։ Դե իսկ պրոֆեսիոնալ սպորտում կանայք մարզասերերի ուշադրությունը գրավեցին անցած դարի 90-ականներին, երբ մեկնարկեց աշխարհահռչակ բրնցքամարտիկներ Մոհամեդ Ալիի և Ջեքի Ֆրեյզի դստրերի կարիերան։ Հանդիսատեսի ուշադրությամբ նրանց մենամարտերը գրեթե չէին զիջում ռինգում իրենց հայրերի հանդիպումներին։ Կանանց ու տղամարդկանց մրցքամարտի կանոնները գրեթե նույնն են։ Տարբերությունը այն է, որ կանանց մոտ պարտադիր է մրցաշապիկի տակից կուրծքը պաշտպանող պահանակներ կրելը։ Մարտերը կանանց մոտ տևում են 2 ռաունդ պակաս, քան տղամարդկանց մոտ։ Ռաունդն էլ ընդամենը 2 րոպե է տևում։ Սակայն կան մարզիկներ, որոնք գերադասում են մենամարտել տղամարդկանց կանոններով։ Սյուզի Կենտիկյանը դրանց թվում է։ Ես, ճիշտ ասած, պարապում եմ ոնց որ տղաները։ Մեն պարապունքները 3 րոպեով են գնում ու ես 10-20 ռաունդ եմ պարապում միշտ, որ 10-ը իմ համար հեչ լինի, որովհետև դու պետք է միշտ ավել անես, որ հետո կռվի վախտ, մենամարտի վախտ, դու կարնաս այդ 10-ը հանգիստ գնաս։ Հայ տղամարդկանցից շատերը այնուամենայնիվ վստահ են, որ բրնցքամարտը աղջիկների մարզաձև չէ։ Ինչ է սովորաբար իրենց պատասխանը։ Իրանք միշտ մտածում են, որ կնիկները պետք է կնիկ մնան, հա, բայց ես կնիկ չեմ, ես կնիկի նման երևում եմ, ես որ դուրս եմ հերում, ինձ ոչ ոք չի ասի, որ դու բաքսյոր ես, ոչ ոք, իրանց թվում է ես երգիչ եմ, թե… Դե երգիչ ես, մենք դրա մասին ավելի ուշ կխոսենք։ Թե ես եմ, թե այն լիքը բաները մտածում, մենակ չէ մտածում, որ ես բաքսում, ու ես էդի ուզում եմ մտենց, որ մնա, ես ցույց եմ տալի, որ ես ուժեղ եմ, բայց կնիկել եմ։ Ու մարդ տղամարդիկ ինչ ուզում են թող մտածեն, իրանք տենց կնիկներ չեն կարա ունենան, որ այդքան տալանտով է։ Իսկ տղաներին դա չի վանում, չի վախեցնում անձնական կյանքում, անձնական շփումներ։ Ես շատ-շատ լավ մարդ եմ, ես ինձ չեմ, որ իրանք վախենան ինձանից, ռինգը ուրիշ բան է, ինձանից ոչ ոք այդ բանով չի վախում, որ ես բոքսեմ, թե չգիտեմ, չէ։ Սյուզի Քենտիկյանի հետաքրքրությունները չեն սահմանափակվում սպորտով, նա զբաղվում է ակտիվ հասարակական գործունեությամբ, ներգրավված է Հայաստանին օգնելու նպատակ հետապնդող մի շարք բարեգործական նախագծերում, եղել է «Կյանքի ծառ Հայաստանի համար» կազմակերպության համահիմնադիրներից մեկը։
Նախաձեռնության նպատակն է օգնել գյուղական համայնքներում գործազրկության նվազմանն ու ծառատնկմանը։ Սյուզին աջակցում է շուկայում գերմանական տարբեր ապրանքների առաջխաղացմանը։ Նա մի շարք հեղինակավոր բրենդների գովազդային դեմքն է հանդիսանում։ Հրճակավոր բրոնզկամարտիկը փորձում է գրել 2011-ին լույս տեսավ նրա ինքնակենսագրական գիրքը, որը բեսթսելլեր դարձավ։ Պարզվում է, Սյուզին նաև դերասանական տաղանդ ունի։ 3 տարի առաջ կինոէկրաններին դուրս եկավ «Երկինքը 4 անկյուն ունի» կոչվող երիտասարդական արկածային կատակերգությունը, որի գլխավոր դերերից մեկում մեր հայրենակցուհին է նկարահանվել։ Սյուզին աշխարհիկ կյանքով է ապրում։ Նա մշտապես եվրոպական մամուլի ուշադրության կենտրոնում է։ Իտալական Աֆարտալյանի պարբերականը Կենտիկյանին աշխարհի ամենասեքսուալ կին բռնցքամարտիկ է ճանաչել։ Սյուզին փորձում է ինքնադրսևորվել նաև շոու բիզնեսում։ Վերջերս նա ձայնագրեց ռեփ ոճում մի քանի երգ, որոնք գրել է գերմանացի մի երաժշտի հետ համատեղ։ Երգել Սյուզին հաջողվում է գրեթե նույն չափ լավ, որքան մենամարտը։ Ես դեմոներ եմ արդեն արեմ, ոնց են ասում, զապիս եմ արել, 5 երգեր, ու շատ-շատ լավ էր ստացվում, իրանց դուր եկավ, բայց ես մի մոմենտ ասացի, ես լվորետի չեմ ուզում, լրիվին ցույց տամ, որովհետև հլը ժամանակը չի, հետի ես ուզում եմ ինբոքսի վրա կոնցենտրանամ, թե չէ այն դուրս կհելնի, որ Պաքսյոր, երկիչ, էս։ Ինչի չէ որ, տաղանդավոր մարդը ամեն օր էլ տաղանդավոր է։ Ճիշտ է, բայց ես ամեն ինչը ժամանակին եմ ուզում անեմ։ Եթե էլ ամեն ինչը գալու է, լինելու է։ Ընտանիք պահել բռնցքամարտով հնարավոր է, թե դա ինչ-որ կողմնակի եկամուտներ են գովազդում նկարահանվելով, ինչ-որ հեռուստատեսությամբ հարցազրույց տալով, ո՞նց է դա ձևավորվում։ Բենակ բռնցքամարտը չի կարա դրանով իր ընտանիքը պահի, իրան պահի լավ։ Են նրանք են, ով ունի տելևիզիոն, որ իրան հետևն է կանգնած, իրա կռիվները ցույց է տալի, իրան փող է մուծում է դրա համար, իրա կվոտերն է նայում, ոնց են կվոտերը, եթե կվոտերը լավն են, եթե մարդիկ սիրում են քեզ, ուզում են տեսնեն, նոր դու կարաս փող աշխատես լավ։ Հետաքրքիր է, որ Գերմանիայում բազմաթիվ ուժով հայտնի հայրենակիցներ ունենք, ոչ միայն բռնցքամարտիկ, այլ Արտուր Աբրամյան, որի հետ գիտեմ շատ մտերիմ ես, Պատրիկ Բաբումյան, ծանրեորդը, Կարո Մուրատը նույնպես բռնցքամարտիկ։ Հետաքրքիր է, ինչպես ես, որ հենց Գերմանիայի հայրն են ոգսում և ուժային մարզաձևերում այդքան հզոր։ Ես բոլորին ճանաչում եմ, ես Աբրահամին եմ տեսել, ճանաչում եմ, խոսացել եմ Կարոին, Վիկտոր Շենյանին, ես շատ-շատ եմ սիրում, շատ լավն է ինքը։ Ես իրանց հետ կոնտակտ ունեմ։ Պրոֆեսիոնալ բռնցքամարտում մեծ հաջողություններ են հասել արտերկրում ապրող մեր հայրենակիցներից շատերը։ Նրանց անունները մեզ քաչ ծանոթ են։ Ավստրալիայում բնակվող, բայց Հայաստանի դրոշի ներքո հանդես եկող Վախթանգ Դարչինյանը աշխարհի չեմպիոն է WBC, WBO, IBO եւ IBF վարկածներով։ 3 քաշային կարգում նվաճել է չեմպիոնական 8 գոտի։ Պրոֆեսիոնալ ռինգում անց է կացրել 43 մենամարտ, 38-ում հաղթանակ է կրել, որից 28-ում նոկաուտով։ Գերմանական Բամբերգ քաղաքում հաստատված Արթուր Աբրահամը աշխարհի չեմպիոն է IBF եւ WBO վարկածներով։ Պրոֆեսիոնալ ռինգում ունեցել է 37 հաղթանակ։ Բռնցքամարտը համատեղում է ARD հեռուստաընկերությունում մեկնաբանի աշխատանքի հետ։ Բելգիայում ապրող վիրահայ Ալեքս Միսկիրչյանը կիսաթեթև քաշային խմբում Եվրոպայի չեմպիոնի կոչումը նվաճել եւ պաշտպանել է 3 անգամ։ IBF-ի վարկածային ցանկում այժմ Միսկերչյանը 3-րդ հորիզոնականն է զբաղեցնում։ Ճանաչվել է բոլոր քաշային կարգերում Բելգիայի լավագույն բռնցքամարտիկ։ Սարսափ կեղծանունը ստացած Վանես Մարտիրոսյանը Կալիֆոռնիայում է բնակվում։ Ավարտելով սիրողական կարիերան 120 հաղթանակներով, նա 20 տարեկանում դարձավ պրոֆեսիոնալ։ 2010 թվականին նվաճեց WBA-ի վարկածով աշխարհի չեմպիոնի տիտղոսը։ Գերմանիան է ներկայացնում պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ Կարո Մուրատը։ Նա հանդես է գալիս կիսածանր քաշային կարգում, Եվրոպայի չեմպիոն է եղել IBU-ի վարկածով, աշխարհի չեմպիոնի պաշտոնական հավակնորդ է այժմ IBF-ի վարկածով։ Բռնցքամարտի զարգացմանը Հայաստանում նպաստելու ի՞նչ հնարավորություն ունես։ Բացի քո անձնական օրինակ ծառայելից, իհարկե։ Իմ առնովս ուզում եմ 2015 թվականին
մի հատ դպրոց բացեմ սպորտային աղջիկների համար։ Հաշալի է։ Այդի ես մտածում եմ հիմա, պլանները հիմա եմ անում, որ 2015 թվին արդեն սկսենք երևի, սպասում եմ հիմա, ոնց այդ պրոյեկտը ես սկսեմ։ Սյուզի, դե ես քեզ բոլոր քո նախաձեռնություններում հաջողություն եմ մաղթում եւ հատուկ հաջողություն նոյեմբերի սկզբին, գիտեմ շատ պատասխանատու մարդ է սպասում եւ առնվազն 10 միլիոն հայ աշխարհում անհամբեր սպասելու է քո հաղթանակին։ Հաջողություն քեզ հաղթանակին։